Օրերս Բարգավաճ Հայաստան կուսակցությունը քաղաքական օրակարգ կերմացրել եւ տարբեր կուսակցությունների հետ քննարկումների առարկա դարձրել կիսանախագահականից խորհրդարանական կառավարման համակարգի անցման հարցը։ Ինչի ճանապարհին խառը ընտրական համակարգից պետք է անցում կատարվեր 100% համամասնական ընտրակարգի։ Այսօր Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարություն էր տարածել, որում կարծիք էր հայտնել 100% համամասնական ընտրակարգին անցնելու վերաբերյալ։ Մասնավորապես նա ասել է. Հայաստանում մեծամասնական ընտրակարգը նպաստում է տարածքների ֆեոդալականացման գործընթացին ընտրատարածքների սահմաններում, ընդ որում իշխանությունը կամ թեակամա աջակցում է դրան, քանի որ միտված է վերարտադրման։ Երևույթը չափազանց վնասակար է, և որքան շուտ դրանից հրաժարվենք, այնքան լավ։ Իսկ թե մեծամասնական ընտրակարգը նպաստում է տարածքների ֆեոդալականացման գործընթացին թե ոչ, փորձեցինք պարզել հենց մեծամասնական ընտրակարգով ազգային ժողով անցած падգամավորներից եւ հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամներից, կուսակցություն, որը դեմ է հանդես եկել 100% համամասնական ընտրակարգի անցնելու։ Խնդիրը ոչ թե վերաբերում է համամասնական մեծամասնականին կամ որևէ այլ ղեկավարման ֆորմատ ընտրելու, մենք կողմնակից ենք ոլորտային եւ ընդհանուր բարեփոխումներին։ Այսինքն որևէ փոփոխություն այն խնդիրները, որ այսօր Հայաստանի առջև կան եւ նույնիսկ ընդդիմությունը ավելի սև գույներով ներկայացնում է, երբեք կախված չէ կառավարման մոդելներից։ Դա պարզապես պիտի ժամանակի մեջ իշխանությունները բարեփոխման ծրագրերով առաջ ընթանան։ Գիտեք, ամենայն դեպս պետություններ կան, որոնք մեծամասնական ընտրակարգով են գնում եւ ֆեոդալներ չեն ունենում։ Դա քաղաքական կամքի հետևանք է, ավելի շատ, եթե որևէ տիրույթի մասին է խոսքը, որը բոլորովին էլ այդպես չէ, այդպես ընդգծված չի կարելի ասել, եւ մեր պետությունը որևէ առնչություն չունի ֆեոդալական համակարգի հետ։ Իդեպ ասեմ, ժամանակին ինքը ֆեոդալական համակարգն է զարգացման պրոցեսների աջակից է եղել եւ բոլոր համակարգները։ Մարդկությունը ինչքան զարգանում է, որոշակի կառավարման մոդելների փոփոխության պայմաններում կարողանում է իրացնել այն խնդիրները, ինչը ժամանակի սպասարկման համար անհրաժեշտ է։ Նույնը մեր իրականության մեջ է, ժողովրդավարական մոդելը և կիսանախագահականը, և նախագահականը, և խորհրդարանականը։ Ես այն կարծիքին չեմ, որ մեծամասնական ընտրակարգը և մեծամասնական ընտրությունները կամացության ձևը կարող է ֆեոդալականացման կամ ժողովրդավարացման խթան հանդիսանալ։ Կան երկրներ, որտեղ կա մեծամասնական և համամասնական ընտրական համակարգ, և այդ երկրները շատ նորմալ զարգանում են, կան երկրներ, որտեղ կա միայն համամասնական ընտրական համակարգ, բայց այդ երկրները և պարլամենտական համակարգ, բայց այդ երկրները մարդասպանին հանձնում են ֆեոդալական երկրի։ Ուստի կարևորը ոչ թե ձևն է, այլ բովանդակությունը։ Ես անկախ երկրորդ նախագահի հնչեցրած կարծիքից մնում եմ իմ կարծիքին, որ կարևորը բովանդակային բարեփոխումներն են, իսկ Հայաստանի իշխանությունների այս տարիների ընթացքում ուզեմ մարդիկ տեսնել, փաստը այն է, որ առելի մեծ քայլ է կատարել ժողովրդավարական բարեփոխումների ճանապարհին։ Ես ինքս որպես մեծամասնական ընտրակարգով ընտրված падգամավոր, եթե դատելու լինեմ իմ ընտրատարածքի իրողությունների եւ հանգամանքների հաշվառմամբ գնահատական ինչեսնեմ, ապա ակնհայտ է, որ դա այդպես չէ, եւ դրանում պարզ կարելի համոզվել այցելելով իմ ընտրատարածքը։ Եվ մեծամասնական, եւ համամասնական ընտրակարգ Հայաստանում ունեն իրենց բնորոշ խնդիրները։ Մարդուանը դու կարտում եք տվյալ կուսակցության կամ դաշինքի ներկայացած համամասնական ցուցակում, մարդը մասնակցում է ժարշավի, ընտրվում է падգամավոր, հետո ինչ հանգամանքներից ելնելով, ինքը չի դառնում падգամավոր, որովհետև այդպես է որոշում տվյալ կուսակցության ղեկավարությունը կամ չգիտեմ ով։ Սա խնդիր է, որ ակնհայտորեն ցույց է տալիս, որ նաև համամասնական ընտրակարգում իհարկե խնդիր է։ Ես կոնկրետ եթե իմ օրինակով ասեմ, համակարծիք չեմ, որտեղ ոչ ֆեոդալ եմ, ոչ էլ ֆեոդալական համակարգ կա ստեղծված թիվ 30 ընտրատարածքում։ Եվ պետք է նաև հետ գնամ, մտովի ասեմ, որ թիվ 30 ընտրատարածքում երբևէ ֆեոդալ կամ ֆեոդալատիպ ինչ-որ օլիգարխ չի ընտրվել, չի եղել նման բան։ Կարող են որոշ տարածքներում նման նախադեպեր լինել, որ օրինակ, չգիտեմ, անընդհատ ինչ-որ մեծահարուստներ ընտրվում բան, բայց սա դեռ չի նշանակում, որ մեծամասնական ընտրակարգը, համակարգը որպես այդպիսին, մենք պետք է ասենք ենթակայ վերացման։ Ասեմ ինչու, որովհետև եթե ինձ մնա, իմ մտածումը հետևյալն է, ես 100% մեծամասնականի կողմնակից եմ, ոնց որ Միացյալ Նահանգներում,
ասեմ ինչու, որովհետև 100% մեծամասնականով կոնկրետ մարդիկ ընտրում են կոնկրետ մարդու եւ այդ մարդիկ այդ կոնկրետ մարդուց պահանջում են պատասխանատվություն։ Ինչը չեմ կարող ասել այսօրվա համամասնական ընտրակարգի մասին։ Երկու ընտրական համակարգերն էլ ունեն թերություններ։ Պետք է նայենք մեր երկրին, որը շատ բան կտա, որը շատ առավելություն կլինի մեզ համար մեր քաղաքական համակարգին։